որ ասում են, ով բերեց ում բան։ Ես չեմ հիասթափվել, ժողովրդի շատ մասը, ով որ այսօր 6 ամիս է մայրս տեղերին գամված է, 6 ամիս տվեցին առաջի կարգի հաշմանդամ, ինչ են անում։ Մարտունից 4-րդ պաշտպանականից գերազանց ծառայած ու բնութագրող։ Պաշտոնյաները պուտանկա են, փողով են աշխատում։ Բա չես վախենում։ Ինչ-որ բան ասես, Սերժը մի հատ խուշանա, հանցագործ ա, մեր երեխեքի արյան վրա փող ա աշխատում։ Ասա, պարզ ասա, կարող ինքը չգիտի։ Ինչքան զոհ երևի, այնքան ինքը գումար կլափի, այնքան փողոցային աղջկեքի լավ կպահի։ Լավ տանում, 25 տարի հող մշակել է, Սերժը մենակ ռուբլի հետ հողը խալեմ ա ձեռից։ Հրամանա գրետ ասում է, անցի մեկին գալու ա քանդի հողը։ Չգիտեմ ում ա դիմել։ Մոսկվայում ռեստորանում Սերժը վերընկած ա եղել, իրա սեփականությունն ա, իրա ռեստորանն ա։ Ասել ա, մեր խանգարող եղել ա Վազգենը, մեկ էլ Դեմիրճյանը։ Մնացածը Երևանը մերը պետք է լինի։ Այ անասուն ղարաբաղցի, երեխուս գլուխը կերան, ով ա պատասխան տալ, այ չուչելա։ Այ թող նարկոս։ 20 քանի տարի ապրել ենք։ Մեր շենքում կան փախստականներ, 23 ընտանիք։ Մնացածը տեղացիներ են։ Հիմա հանում ա դուրս դրել ա աճուրդի, հիմա ահուդողով ենք քնում, ամեն առավոտյան արթնանում։ Մենք իմացել ենք մոտ 20 օր առաջ, որ դրվել է աճուրդի։ Դատական ակտերի հարկադիր կատարման բանից, հիմնարկից գործարան գրություն ա եկել։ Մարդասպաններ, գողեր, ավազակներ, դուրս եկեք ժողովրդի պատասխան տվեք։ Քննում եմ։ Ես խնդրում եմ այն մարդիկ, որոնք նյութ չունեն խոսալու, թույլատրեն, ես ամբիոնից ելույթ ունենամ, քանի որ շուրջ 40 տարի ես աշխատել եմ մայրաքաղաքում, ամեն ինչից Նիկոլ Փաշինյան, Լևոն Պետրոսյան, ինչ են քննադատում։ Ես խնդրում եմ նման շանտաժորների, եթե ես փող վերցնեի, Լևոն Պետրոսյանը այժմ վայելում է Աղասի Խանջյանի դաչան։ Պետքարանի տարականը Ալիևի կողմից տրված անհախտ է։ Վրեժանու շակալը, աստղների գիշատիչը, թալանել է պատմականս, ծախել աստղաստանս։ Երեխու գլուխը ինչի պիտի ուտել։ Առ այսօր ինչի, ում համար եմ ես պահել երեխուն։ 10 տարի պահել է, որ խուժաների տակ ես։ Ու նման նայեք, բոլոր երեխեքի գլուխը կերել են, ամեն զոհվածի վրա իրանք գումար են աշխատում։ Առ այսօր ճիշտը չես կարողանում իմանալ, որ երեխուն ինչով ա սպանած, ով ա մորթել, ինչի համար։ Ճիշտը գիտենք, իրանք չեն։ Ինչի համար։ Ճիշտը գիտենք, ինչի չգիտենք։ Սերժ ենք խաղացնում, ինչի համար։ Ինչ որ մի հատ լիլիպուտ քորանտեր ենք խաղացնում, որ ոչ բոյոնի ոչ թիզ ունի։ Իմ բնակարանը ձեռիցս առել ա, դեռ շուտ դատավորը փողը տվել են, առել են, գցել դուրս է, ես դուրսն եմ հիմա, տեղ չունեմ բնակվելու։ Ես Կոտայքի մարզից եմ, բողոքում եմ Կոտայքի մարզի Կավալենկո Շահգելդյանի վրա, որ դիմում եմ գրում օրինական հաստատված, ուրեմն հնում կոմունիստական ժամանակաշրջանում երկրաշարժից տուժված եմ 1978 թվականից, սակայն Կավալենկոն արխիվը վերացնելով ոչինչով չի ցանկանում օգնել։